Բարի երեկո։ Եթերում գտնված երազն է։ Այսօրվա իմ հյուրը մի մարդ է, ում ընդունել են Լա Սկալայի Մարինյան Լաֆենիչե թատրոններում եւ շատ մեծ բեմերում։ Այսօր նա ստեղծագործում է Երևանում եւ պատվում է մեզ իր ներկայությամբ։ Դիմավորեք Գեղամ Գրիգորյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համեցեք։ Ինչպե՞ս եք, պարոն Գրիգորյան։ Լավ։ Այ օպերա բալետի թատրոնում հիմա նորոգման աշխատանքներ են իրականացվում։ Դուք հանգստանում եք, թե շրջագայությունները թույլ չեն տալիս։ Ես կարելի ասել, որ հանգստանում եմ, մեկ-մեկ մեր մեներքիչներից գալիս են խորտի կարկով, մի քիչ պարապելու, այդպիսի բաներ լինում են։ Իսկ կոլեկտիվի ինչ որ մի մասը, փոքր մասը իհարկե, բայց աշխատում է ինչ որ համերներ անել, փոքր դալիճում առաջվայում այդ կաբինետում, կարող եմ ասել, ամ բավականի մեծ է, գեղեցիկ, եւ այդտեղ որոշ համերներ են անում, եւ ես դա շատ ողջունում եմ։ Ընթացքը շարունակում եք, այսինքն աշխատանքը։ Այո, ինչ որ մի չափով։ Պարոն Գրիգորյան, գաղտնիք չէ, որ դուք առանձնակի չեք սիրում հարցազրույցներ եւ եթերում Երևան, ինչի հետ է դա կապված։ Ինձ ցույց է տարիքի հետ է կապված։ Շնորհակալություն, որ այսօր բացառություն արեցիք եւ այսօր ամբողջովին խոսելու ենք ձեր մասին։ Սկսենք։ Ինժեներների ընտանիքում մեծացող երեխան արդեն 9 տարեկանում որոշեց երաժիշտ է դառնալու, այն էլ դասական։ Ջութակ էր նվագում, ուսուցչի սիրելին էր։ Դասերից հետո նրա հետ օպերային թատրոն էր գնում։ Ամբողջ օրը բակում էր ընկերների հետ, տղայական մանկություններ վայելում։ Պարապելու համար գիշեր կար։ Այդպես էր նաև կոնսերվատորիայում ուսանելու տարիներին։ Ամիսների աշխատանքը անում էր մի քանի օրում։ Երկու գիշերվա ընթացքում մի ամբողջ օպերա էր սովորում։ Այսօր նա աշխարի 40 լավագույն տենորներից է։ 40 տարվա ընթացքում 60-ից ավելի դերեր եւ ելույթներ լավագույն բեմերում։ Հիմա դասավանդում է ու երգիչներ կրթում։ Երգիչներ էլ մեծացնում։ Դուստրը, Հասմիկ Գրիգորյանը, Նիցայում արդեն կայացած երգչուհի է, որդու հետ դեռ պարապում է։ Կրծեր որդին էլ դեռ հորը ընկերակցում է բիլիարդ խաղալիս, բայց ընտրության հնարավորություն չունի, նա էլ է երգելու։ Ազատ ժամանակ ոչ մի երաժշտություն, նույնիսկ հեռուստացույցով, այլ զբաղմունքներ կան՝ բիլիարդից մինչև ձկնորսություն, իսկ երաժշտությունը ներսում է։ Պարոն Գրիգորյան, երկու գիշերվա ընթացքում մի ամբողջ օպերա, դա ծանր աշխատանքի արդյունք է, թե աստծո հաճույքը։ Չեմ ասում, հիմա դժվար ես կարողանամ տենց բաներ անեմ, բայց որ երիտասարդ է, երևի երկու գիշերը սխալ կլինի։ Բայց երեքում արել եմ, իմ առաջին դերն ա եղել Լուչիա դի Լամերմերում, Էդգարը, իմ դեբյուտը Երևանի օպերային թատրոնում, իրոք պատրաստեցի եւ երգեցի։ Իսկ ով ծանոթացրեց ձեզ դասական երաժշտության հետ, երբ 9 տարեկանում կարողացաք արդեն որոշում կայացնել հստակ։ Ես ճիշտ ասեմ, մեր տանը երաժշտությունը, չի ասի դասական միայն, ուղղակի ճաշակով երաժշտություն էր հնչում միշտ։ Իմ հայրս ինքը շատ ճաշակով մարդ էր, երգում էր, նվագում էր բոլոր համարյա բոլոր գործիքների վրա, այն ինչ որ ձեռքի տակ կար։ Ինքնուս։ Այո, ինքնուս։ Մայրս գեղանկարչությամբ էր զբաղվում, այնպես որ դուք ինչ որ մի բան կարտանա։ Ինչ որ մի բան համեստություն եք անում այս պահին։ Այնուամենայնիվ, ով էր այն մարդը եւ կամ գուցե այն ինչ հանգամանք էր, որը ձեզ տարավ դեպի դասականը։ Դե նախ հայրս, մայրս որոշեցին, որ ինձ ջութակի տան 6 տարեկանից, տվեցին ջութակի, շատ լավ դասատուի մոտ, Շահ Բաղդասարյան, համեր օպերայում էր աշխատում եւ շատ հայտնի օրկեստրանտ էր, որովհետեւ միշտ այդ մատերներ գրում ապլիկատուրան բան օպերայի երաժիշտների համար, շատ գնահատում էին նրան եւ սիրում էին։
Եվ տենց սկսեցի օպերա գնալ, լսել։ Դուք դպրոցում օրինակելի աշակերտ չեք եղել։ Իհարկե, ոչ, օրինակելի աշակերտները ոչինչ չեն հասնում։ Ինչ ըմբոստություն էր այդ ձեր մեջ։ Չէ, ըմբոստություն չէ, որ ասում է քիթը ամենտեղ խոթել, դրանից են սկսում իմանալ կյանքը։ Ինչերի մացակ դպրոցում։ Ինչերի հանդիպեցի։ Դե լավ փախնում էի դասերից։ Ֆուտբոլ էինք խաղում, գիմնաստիկա էինք պարապում, այն ժամանակվա կյանքը մի քիչ տարբերվում էր։ Տղաները մանավանդ շատ էին զբաղվում և սպորտով, և ընդհանրապես բակում խաղում էին, ավելին ենց տղամարդկային խաղերով էին զբաղվում։ Իսկ ինչպես էին այս չարաճություններին վերաբերվում ձեր ծնողները։ Դե բաթ էին վերաբերվում, բայց երևի հասկանում են, որ առանց դրան չի լինում։ Իհարկե, մաման որ շատ էր վրդովում, որ լավ չէի սովորում, ասենք, բայց կային առարկաներ շատ լավ էի սովորում, ոչ թե սովորում էի, երևի ընդունակ էի այդ առարկաների համար։ Որո՞նք։ Ասենք, նույն մաթեմատիկան, ֆիզիկան, այն ինչ-որ մի քիչ մտածելու այդ կապ ուներ, լավ էր ստացվում։ Այն ինչ-որ պետք է նստեիր, անգիրաներ չէր ստացվում։ Չնայած դուք հիմա համարվում եք աշխարհի լավագույն տենորներից մեկը, ժամանակին ձեզ հոկալի բաժին չընդունեցին։ Դա եղել է ուսումնարանում, երաժշտական ուսումնարանում, որտեղ կոնսերվատորիա ես ընդունվեցի արդեն 3 մրցույթների դաբնեկիր էի։ Դա ուսումնարանում էր, իմ կողքին ինձ հետ, որ հանձնում էր քնությունները, շատերը լավ ձայներ ունեին, արդեն ձայնը, լավ ձայնը միայն, գիտեք ինչ, ուժեղ հնչող ասեմ, ուժեղ հնչող, բայց քանի որ ես բաթ չէի երգում, բավականի երաժշտական էի և կրթություն ունեի, դա նկատեցին և ինձ առաջարկեցին խորը դիրիժորական բաժին, բայց ես այնքան ասմա դիրեկտորի գլխին կաթացրեցի, որ մյուս տարի մեկը անցա վոկալ բաժին։ Շատ համառն եք եղել։ Հա, այդ կողմից շատ, իմ մասնագիտության մեջ շատ համառն եմ եղել։ Ինչու չէին ընդունում ուսումնարանում, որովհետև խտրականություն էին դրել, թե այն ձայնը, որ ունեք, մեծ աշխատանք է։ Որովհետև հենց մարդիկ էին աշխատում, և դիրեկտորը, և ուսմասվարը, դասատուները, նենց բարի, շատ բարի մարդիկ էին, հետո դա նոր բացվել էր ուսումնարանը, իրենք ընդհակ առակ կուզենային, որ մի գուցե տենց էլ պետք էր, որովհետև ես հետո բացվեց իմ ձայնային հզորությունը։ Հետո դուք կազմեցիք ընտանիք և այսօր արդեն այդ ընտանիքի ստեղծագործությունները, որոնք ձեր երեխաներն են, սկսենք աղջկանից, նա այսօր արդեն դարձել է հայտնի երգչուհի և շրջագայում։ Շատ հայտնի, Եվրոպայում շատ հայտնի երգչուհի արդեն։ Իսկ նրա ծրագրերի մեջ մտնում է Հայաստանը։ Դե եկել է, երգել է, գնացել է, իհարկե։ Իսկ ինչու հենց այնտեղ իր կարիերան։ Բա որտեղ սկսեր։ Ինձ թվում է, լավ երգիչ պետք է այնտեղ սկսի ամեն ինչ։ Այդ խորհուրդը դուք եք տվել։ Մի բանի հասնի, այո։ Լավ, այս պահին եկեք դիտենք նրա կատարումներից մեկը, դիտենք, որից հետո կշարունակենք։ Այ հետաքրքիր է, նա հենց ի սկզբանե որոշել էր գնալ ձեր ճանապարով, թե ձեր ազդեցությունը այս գործում մեծ է եղել։ Փոքր ժամանակ շատ էր ուզում և նա արդեն 7-8 տարեկան էր, հեռուստատեսությամբ երգում էր, Լիտվայում էինք մենք ապրում, բայց նա մինչև անգամ ձայնագրությունները ունենք, ծիծեռնակներ երգում, ասենք
տենց հայկական մի քանի երկեր, օրորոցայինը, գեղեցիկ հագնում էր, միշտ երազում էր, որ ինքն էլ պետք է դառնա երգչուհի, որտեղ մայրն էլ էր լավ երգչուհի, Իրենա Միլկևիչուհի, դա իմ առաջին կինն է, հա, հենց որ նա էլ մեծացել էր արդեն այդ ասպարեզում, ես իրան ամեն տեղ տանում էի Եվրոպայում, իմ հետ շրջակայությունների, իմ փորձերներ լսում եւ այլն, մի երկու տարի երևի ինչ-որ տարիք կա, որ ավելի ընկերության հետ են ընգնում, ինչ-որ բաներ փոխվում է, ես զգացի ինչ-որ հետ է գնում, բայց արդեն ես այդ ժամանակ Նիցայում էի ապրում, մի օր զանգարեց, պապա ուզում եմ երգչուհի դառնամ, ասի դե կգնաս Air France, այնտեղ տոմսդ կլինի, կնստես ու կգաս մոտս, այտենց… Իսկ որդիների հարցում? Որդիներս… Դե տղաներ են, սրանց հետ մի քիչ ավելի զգուշ պետք է լինես, իսկ հիմա ժամանակը կգա, նրանք էլ մի բան կհասնեն։ Բայց ավակնել է, չէ՞ ձեզ մոտ ուսանում։ Ուսանում է, զորով։ Դուք ստիպում եք։ Որոշ հարցերում այո։ Լավ, ինչու՞, գուցե նրանք այլ մասնագիտության մեջ։ Թող ընտրի, որ թող ասի ուրիշ բան եմ ուզում։ Չեն ասել դեռ։ Չէ։ Լավ, իսկ դեմքն է, որ ոչինչ չեն ուզում, եթե ոչինչ չես ուզում, արա այն ինչ որ կասենք։ Ձեր շարունակությունն եք ուզում տեսնել նրանց մեջ։ Չէ, չէ, գուցե փոքրիս մեջ ավելի ուզում եմ տեսնել, որտև ինչ որ բան եմ զգում, բայց էլի համոզված չեմ, հիմա այդ կամպյուտերներով բանով որանգան ինձ չի թվում, ուրիշ ասպարեզ է, չգիտեմ, իմ ես օրվա ես կյանքը իմ դուրը չի գալիս, տղան ընգնում սաղորը կամպյուտրով ասպարով։ Համակարգի չլիով իմ փոխելը մեր։ Հա, լրիվ, ամեն ինչ նա փոխել, բայց իհարկե մարդկանց առողջություն նա փոխել, ամեն ինչ է։ Իհարկե նաև քիչ չեն այն երիտասարդները, որոնք շարունակում են այս արվեստը, եւ ժամանակ ներովսի մենք այստեղ հրավիրենք նրանցից մեկին, ձեր լավ գործընկեր, ընկեր նաև օպերայի ներկիչ Գևորգ Հակոբյանին։ Ողջույն Գևորգ, համեցիր։ Ինչպես ես? Հրաշալի, դուք։ Լավ, շնորհակալություն։ Այ ամբողջ աշխարհում եւ բոլոր ժամանակներում ճիշտ է, դասական երաժշտությունը եւ օպերան լայն հասարակությունների համար չի եղել, բայց կա մշտական մի զանգված, որը սիրում ու գնահատում է այս երաժշտության տեսակը, եւ հետաքրքիր է Հայաստանում ինչպես է ընկալվում եւ սերնդների տարբերությունը կուզենայի ձեզանից լսել այսօր եւ միգուցե այն տարիների ընթացքում։ Ինձանից։ Ինչ ասեմ, նախ ասեմ, որ ասում եք մի փոքր զանգված, դա այդպես չի, նույն Եվրոպայում եւ Ամերիկայում եւ այլ տեղեր այսօր ֆեստիվալներ են լինում, որ 70-80 հազարանոց աուդիտորիա կա ամեն օր, ամիսներ շարունակ։ Եվ ես չէի ասի, որ այսօր ընդհակառակ ավելի շատացել են օպերային արվեստ, դասական արվեստ սիրողները եւ ավելի ճիշտ են գնահատում, իսկ ինչ որ վերաբերում է սերունդների, միշտ էլ կլինեն մարդիկ, որոնք կսիրեն իսկական լավ երաժշտություն և կտրվեն այդ մասնագիտությանը, այդ կյանքին, դա կյանքի մի ձև է։ Գևորգ, ինչ կարծիք ունեք դուք այս մասին? Այն, որ այսօր կարողանում են 70-80 հազար մարդ հավաքել, դա ուղղակի չի լինում, քանի որ աշխարհը շատ է առաջ գնացել և շատ բաներ են փոխվել այն ժամանակներից, ինչպես ասեցիք, համակարգիչը և շատ ու շատ նման բաներ։ Հիմա ուղղակի օպերային թատրոնը ունենալ եւ անել լավ ներկայացում, եթե նույնիսկ լավ ներկայացում, եւ սպասել, որ լավ հանդիսատես կունենաս, մի քիչ սխալ է։ Հիմա պետք է ունենալ լուրջ մենեջմենտ, մարդիկ, ովքեր որ դրա մասնագետն են եւ գիտեն ոնց անեն եւ ոնց պրոպագանդեն այդ արվեստը։
Առանց դրա ամենալավ, ամենափառ ներկայացումները մարդկանց կհետաքրքրի 2-3 ներկայացում հետո էլ չեն գա արդեն։ Դրա համար պետք է ունենալ ճիշտ մենեջմենթ, եւ առանց դրա մեր օրերում արդեն շատ դժվար է պայել, թե օպերան, թե ֆիլհարմոնիան, թե ցանկացած բացի դասական արվեստից ամեն բան։ Այսինքն ամեն մի նոր ապրանքի նման, ինչ որ նոր բրենդի պես, դասական արվեստը եւս ճիշտ գովազդի կարիք ունի։ Մասնագիտական առումով նույն դպրոցն եք անցել։ Ինչ դպրոց է դա եւ կմանրամասնեք արդյոք այդ ուսուցչական կազմում։ Ես ասեմ, որ մենք երկուս էլ սովորել ենք Հայաստանի ժողովրդական արտիստ Սերգեյ Դանելյանի դասարանում։ Եվ միանգամից ինձ բերանը բացելու ծերեւում արդեն, որ դա նույն դպրոցի ներկայացուցիչներն են, դա առողջ ձայնի գեղեցիկ կլորությունը, այս կուլտուրան, ձայնի կուլտուրան, դա ներկա է մեր դասարանում, և Գևորգը դրա վառապացույցն է։ Ես ներկայացնում եմ հանդիպումը, որովհետև դա իմ համար երևի իմ կյանքի ամենանշանավոր օրերից մեկն էր, երբ որ Գեղամ Գրիգորյանը եկավ մեր դասարան, որպեսզի տեսնի իր դասախոսին ու մոտ որ ժամանակին երկար տարիներ սովորել է, իսկ ես ուսանում էի դեռ այդ տարիներին, և այդ օրը առաջի անգամ ինձ լսեց և կանչեց օպերային թատրոն։ Ես 3-րդ կուրսը նոր էի ավարտում, և 4-րդ օրը արդեն թատրոնում կային արդեն ուրիշ մասնագետներ, իրանց մոտ ես երկեցի, և 4-րդ օրից ասեց՝ դու թատրոնում ես աշխատում արդեն։ Առաջի դերը Մոսին, հա։ Հա, ու հետո կատարեցի Մոսի դերը անուշ օպերա։ Այս շատ պահանջկոտ է կադրեր ընտրելիս։ Չգիտեք ինչ, դա կարող է, ես տեսնեմ պերսպեկտիվան, հա, հետագայում ինչ կարող ալի, կարող է այդ մարդը այսօր դեռ չի կարողանում անի այն, ինչ որ ես կուզենայի, կամ մյուսը անում ավելի շատ, բայց ես արդեն զգում եմ, որ դրանից ավելեն չի անի երբեք։ Ես կվերցնեմ ես մյուսին, հետը կպարապեմ, հետո նոր կասեմ ինչ կստացվի։ Սա ձեր կարծիքն է, ձեր մասին։ Իսկ ինչ կարծիք ունեն այդ մասին երիտասարդները, որոնք աշխատում են ձեզ մոտ։ Դեն, հա, թե Գեղամյան չհաղորդեց, դե շատ պահանջկոտ է, որովհետև առանց դրա նախ ինքը չէր դառնա Գեղամ Գրիգորյան, առանց այդ պահանջկոտության, իսկ պահանջկոտությունը պահանջող մարդը առաջին ինքին հանդեպ է պահանջկոտ լինում, և հետո մեզանից էլ ամենալավը մենք հազարավոր նման դեպքեր են եղել փորձերի ժամանակ, որ ինչ-որ մի բան լավ չի ստացվել, և այնքան ենք արել, Գեղամ Միրանիչ այնքան է ցույց տվել, ինքն այդ տեսարանը երգել, նույնիսկ սոպրանոների տեղը երգում էր, ցույց էր տալի, որպեսզի ստացվի այն, ինչ որ ինքը ուզում է։ Հասկանային ինչ մասին է խոսքը։ Այս պահանջկոտությունը գալիս է ձեր փորձից, թե դուք բնույթով պարզապես այդպիսին եք։ Իմ ցանկությունից ես միշտ ուզեցել եմ, որ մեր օպերային թատրոնը ոչինչով չզիջի ուրիշներին, համենայն դեպս վերաբերմունքով, դա եթե դու պրոֆեսիոնալ ես, ուրեմն աշխատի որպես պրոֆեսիոնալ, եթե սիրողական բան ես անելու, այնա լիքն են էլի, այնց էլ սիրողական է։ Սաղ ես մեր ռեսպուբլիկայի արվեստը քիչ-քիչ դառնում է սիրողական։ Դուք այսօր մեր երիտասարդների մեջ, երիտասարդ ձեր գործընկերների մեջ տեսնում եք մեծ ապագա այն ամենին, ինչ դուք հասել եք, կարողանան նրանք հասնել։ Եթե գնան ստեղից մի քանի հոգի, դա բոլորի մասին չի խոսքը, այս մի ձեռի վրա կարելի հաշվել տենց մարդիկ, որ դուրս գան, շփվեն այն մթնոլորտի հետ, աշխատեն այդ դիրիժորների հետ, աշխատեն այդ ռեժիսորների հետ, այդ թատրոններում, այդ դիսցիպլինան, նրանք կհասնեն։ Գևորգ, գիտեմ, որ աշխատանքի բերումով և ընդհանրապես շատ հաճախ լինում ես արտ երկրում և նաև դասեր ես վերցնում, ինչ է տալիս, հա, արտասահմանյան այդ կրթությունը, որը դու երբևէ չես կարող ստանալ այստեղ։ Ոչ, այդպես չի, որ երբևէ չեմ կարող ստանալ այստեղ,
Ես մինչ օրս էլ այո։ Ես այնտեղ զարմացրել եմ։ Ես այնտեղ մատենց մարդ չեմ ճանաչում, որ կարողանա Գևորգին բան սովորացնի։ Հետո էլ բողոքում եք, պարոն Գևորգ։ Ուրիշ բան, որտեղ Գևորգը ճիշտ դպրոց է ստացել։ Նույնը իմ հետ էր, ես որ Իտալիա գնացի, ինձ խնդրեցին, որ ես Լասկալայում պարապում էի ուրիշ երկիչների հետ։ Այսինքն պարզապես կրթություն և փորձառություն ենտեղ վերցնել։ Փորձառությունն է, ստիլն է, շփումն է, դա ուրիշ բաներ, շատ բաներ կա վերցնել, ձենի վոկալը չի մենակ, դա լեզուն է։ Մեր դասախոսը Սերգեյ Դանելյանը, դե ինքը արդեն տարիքով էր, որ ես իր մոտ սովորում, և ինքը շատ փայփայելով զգույշ հավաքված երկեցողություն էր պահանջում, որը շատ ճիշտ է, և մի քիչ վախով էր մոտենում նրան, որ հանգարց չբաց ենք, հանգարց բաց նոտաներ չերգենք, ամբողջը լինի կուլտուրայի մեջ ճիշտ դասական ձևով։ Իսկ հետո, երբ որ Գեգամ Գրիգորյանը ինձ հրավիրեց օպերային թատրոն, ինքը արդեն դրա մեջ ուրիշ բաներ ինձ սովորացրեց, և ես պետք է ասեմ, որ մինչև օրս էլ, օրինակ 3-ի առաջի օրը ես ամսի 30-ին պատրաստում եմ Մենահամերգի, որտեղ երգել եմ Չայկովսկի և Ռախմանինովի ռոմանսները, ամբողջ ծրագիրը գնացել եմ Գեգամ Գրիգորյանի հետ նայել ենք, և միշտ Գեգամ Գրիգորյանը միշտ կարողանում ինձ նորություններ ասել, որ ինձ համար ձեռք բերում անպայման ցանկացած թե ռոմանսներ, թե ցանկացած դերերք, որի ես պատրաստում եմ, ես միշտ առաջինը Գեգամիրյանի հետ եմ նայում։ Իսկ այո, եղել եմ, որ ես գնացել եմ, ասենք ներկայացում եմ երգել, զգացել եմ, որ իմ կողքի երգիչը տարիքով ավելի փորձառու, և ես իրենից սովորելու բան ունեմ, ես ինքս խնդրել եմ, ասել եմ, ես նույնիսկ ձեզ կվճարեմ, ասում եմ, բայց մենք երկուսով ախր գլխավոր դեր ենք երգում, ասում եմ, կապ չունի, դուք ինչ-որ մի բան եք անում, որ ես կուզեի իմանալ, դուք ոնց եք դա անում։ Դա արդեն արվեստագետի, ինձ թվում է, ցանկացած արվեստագետ պետք է այդպես մտածի, որովհետև մեզ մոտ կանգնել չկա, միշտ պետք է առաջընթաց լինի, իսկ առաջընթացը տարբեր մարդկանց հետ շփվել, սովորել, ինչու՞ չէ, նոր միգուցե դա ես մի օր ինչ-որ մի ստեղծագործության մեջ կօգտագործեմ այդ մայրերան, կամ պետք է միշտ նորը սովորել, կարողանալ։ Կամ կլսես նենց բան, որը չպտի անես։ Այո, կամ էլ որ պետք չի անի, դա էլ շատ կարևոր դարձնում։ Մի անգամից զռում ա, որ վատը։ Լավ, այ եղել է ձեր կյանքում, պարոն Գրիգորյան, այդպիսի մի հատված կամ մի կետ կյանքում, որ չի ստացվել, դուք անընդհատ հիմա, որ հիշում եք, իհարկե բոլորի մոտ էլ լինում է, ինչի՞ չէ։ Դա մենք քո բան չենք, զապիսով երգողներ չենք, մենք մարդ ենք, որը հիվանդանում է, ծանր հիվանդություններ է լինում, ու դու պետք է ներկայացում երգես, ինչ-որ մի բան կարող է չստացվի, լինում է, հաճախ չի եղել տենց բաներ, որտեվ լավ պրոֆեսիոնալը փակում է այդ ինչ-որ ուրիշ ձևեր է գտնում, բայց իհարկե լինում է, մենակի մեջ չէ։ Նույն Պավարոցի հետ լացում էր, իմ դեմ լացում էր խեղճը, չէր ուզում երգեր, հիվանդեր, բայց այդ բաժանումից բանից նոր ամուսնություններ, փողեր պետք, բան տենց բաներ, ես շատ բաներ եմ ականատես եղել, լացում էր, հետո էլ նենց վատ հոտված գրեցին, մենք պահում էինք, որ հանգարդ չկարդա, որտև մեղք էր այդ մարդը։ Նման մեծությունների հետ եք դուք շփվել և գործընկերներ եք, նրանցից ովքեր են այս պահին կրկին ձեր կողքին և ում հետ եք դուք կապ պաշտպանում։ Ես որ ասեմ կապ եմ պաշտպանում, չէ, հիմա ես արդեն էլ ոչ մեկի հետ էլ, այ Դոմիգոն էր եկել, հա լավ էր, որ բան արեց, ուզեցավ ինձ տեսնի, բան տենց շփվեցինք, բան արեցինք, թե չէ նենց, որ ասեմ, եթե ես գնամ, գամ ուրիշ բան, ստիպված շփվում ես, բայց այսօր ասեմ, դաժե իմ Պակալենյան արդեն իմ տարիքի արդեն հետ են գնում, որտեղ տարիք գոյություն ունի, ոնց որ սպորտսմենը ունի իր տարիքը, նենց էլ երգիչը ունի, այսօր նոր երիտասարդություն կա, շատ ուժեղ, արդեն մի բան ավելացրած են հինի վրա, հենց որ դիրիժորները ասենք մեծացել են, ասենք կան, որոնք չեն մեծացել, բայց ասենք Զուբին Մետա հետ շատ եմ աշխատես, վերջերս որ տեսացել ու իզնյամ, արդեն տենում եմ, որ
տարիքի իրաբան անում ամեն ինչ։ Բայց կան նոր ծրագրեր, որոնք ձեր Չէ, իմ ծրագրերը կապված է իմ ուսանողներիս հետ ավելի շատ։ Այդ դա ինձ ավելի է դուր գալի եւ մի բան էլ ուզում եմ անեմ։ Տեսնենք, երևի հայկական երգեր են, պոպուլյար երգեր, մեծ ձայնագրեմ, մեծ դիսկ անեմ, ուղղակի մնալու համար, որ ինձանից հետո ինչ-որ մի բան մնա, այդ ասպարեզում։ Մյուսը կապված է իմ ուսանողներիս հետ։ Լավ, ես եզրափակելով մեր զրույցը ուզում եմ ձեզ տալ բլից հարցեր, եւ ինձ շատ հետաքրքրում է այդ երիտասարդ եւ ավակ սերնդի ներկայացուցիչների պատասխանները այս հարցերի շուրջ։ Ինչն է գնահատում մարդկային հարաբերություններում։ Ազնվությունը։ Այնա։ Ինչն է մերժում մարդկանց մեջ։ Դուր կծնում են մեկը մեկին։ Տեղից էլ մեր սաղ դարդերը սկսվում է։ Սուտը։ Ձեր որ հատկությունն եք ամենից վեր դասում, պարոն Գրիգորյան։ Չգիտեմ, այդ ուրիշը թող ասի։ Գիտեք, վստահ եմ։ Չգիտեմ։ Երևի աշխատասիրությունը ժամանակին որ եղել է, որ այսօր ոչ թե չեմ կարող, այլ չեմ էլ ուզում։ Ես ուզում եմ հանգստանամ ուղղակի այդ կամ։ Կարող է ուզեի անեի, բայց չեմ ուզում։ Գևորգ։ Պարոն Գրիգորյան չասեց, բայց ես գիտեմ, ես ինքս էլ եմ տենց մտածում, դա տեսակի կայուն լինելն է, որը շատ կարևոր բան ինձ համար։ Կայունություն։ Եվ այո, իհարկե։ Որ հատկությունից եք պատրաստ հրաժարվել։ Հրաժարվել եմ շատ բաներից։ Մի հատկություն նշեք, մենք էլ ծիծաղենք։ Ես եմ, առաջ կարող է կոմպրոմիսի չգնա, հիմա գնում եմ, հասկանալով, որ ամեն մարդ իրա ձևն ունի և պարտադիր չի պահանջել, որ մյուս մարդը քո պես լինի։ Հանդուրժող եք դարձել ավելի։ Հա, մի քիչ ավելի հանդուրժող։ Իսկ դուք պատրաստ հրաժարվել։ Ծխելս կթարգի։ Բայց պատրաստ ես, ցանկությունն ու պատրաստ լինելը։ Օպերա երգիչը ծխում է։ Վայ, պատկերացնում եք։ Չէ, բոլորն են ծխում։ Համարյա բոլորը ստեղ են դրսում, էլ բոլորը ծխում են։ Որն այն պատգամը, որը ձեր երեխաների համար է։ Չգիտեմ, երջանիկ լինեն, ով ինչ կդառնա, թող դառնա, բայց երջանիկ լինի։ Ես էլ իրանց մեջքին կլինեմ միշտ։ Իսկ որն այն պատգամը, որ դուք եք ստացել։ Պապիկս ասում էր կյանքում միշտ առաջ պետք է ստեղծես։ Այո։ Գևորգ ջան, այ դա է պետք է։ Նա դա մինչև հիմա մեր տանը։ Հա, լուրջ խնդիր է։ Դրա մասին մտածեց։ Պարոն Գրիգորյան, կա մի երազանք, որը մինչև հիմա չի կատարվել։ Հա, կա։ Ու միշտ էլ կլինի մարդու երազանքները չեն ավարտվում։ Կա մի նվիրական երազանք, որը հենց այս պահին կարող եք բացահայտել ու դա իսկապես ձեզ համար… Չէ, չէի ուզենա խոսել, որտեվ սա ամեն երեկո օր պարկում եմ, սկսում եմ երազել։ Իսկ Երևանում սեփական թատրոն կառուցելու մասին երազանքը դա միշտ էլ կար։ Տեսնենք ինչ է ստացվելու։ Եթե մենք ֆինանսական բաներս ների, ուրեմն շուտ կլինի։ Գևորգ, իսկ ձերը երազանք։ Իմ երազանքները Փարք Տիրոջը մեկը միսի հետևից շատ բաներ կատարվել են, ու հիմա նոր երազանքներ ունեմ, չեմ ասի։ Շատ գաղտնապան եք։ Դե ոչ, երազանքները միշտ կան, հիմա չասես ոչ։ Լավ, եթե դեռ չկատարված երազանքների մասին չեք ուզում խոսել, ապա իմ վերջին հարցին կարծում եմ կպատասխանեք, որն է ձեր գտնված երազը։ Իմ գտնված երազանքը ինձ թվում է նախ իմ մասնագիտությունն էր, որ ես բավականի բան արեցի, հիմա դա իմ խոսալու բանը չի, բայց ամենայն դեպս ես հասա մի ինչ-որ աստիճանի, որը
ես գիտեմ ում կարծիքն է ինձ հետ աշխրում եւ դա ինձ բավական է։ Ես այդ մարդկանց հավատում եմ, սիրում եմ եւ գիտեմ, որ նրանց խոսքը ինչ քաշ ունի եւ իմ ընտանիքը, իմ երեխաները։ Ես շատ լավ այդ կողմից շատ երջանիկ, լավ տուն տեղել ունենք, դա չէլ ունեն, ամեն ինչ էլ կա, ես պրոբլեմ չկա։ Ընկերություն էլ ունենք, մեր տունն էլ միշտ ընկերոջ համար է։ Գևորգ, ինձ համար եւս մի մասնագիտությունը, որ ես կարողացա 7000 տարիքում հաջողվել իմ մասնագիտության մեջ, կարևոր է պահպանել դա, իսկ դեռ չգտնված է երևի այն ամուր եւ այն ընտանիքը, որի մասին ես եմ երազում, գտնվածը դեռ չկա, գտնվածը մասնագիտության մեջ, չգտնվածն էլ երևի թե հետագայում ընտանիքը, որը շատ կարևոր է եւս։ Շնորհակալություն, պարոն Այք, հարցազրույցի համար։ Ձեզ էլ շնորհակալություն։ Այսպեսին էր Գեղամ Գրիգորյանը, բեմից դուրս, բայց բեմի մասին իր երազանքներով ու մտքերով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթերում գտնված երազներ։